որդեակ, եթէ իմ պատգամներն ու պատուիրաններն ընդունես եւ պահես դրանք հոգուդ մէջ, իմաստութիւնը պիտի հաճելի լինի քո ականջին, սիրտդ պիտի հաճոյք գտնի գիտութեան մէջ, եւ դրանք իբրեւ խրատ պիտի աւանդես որդուդ։ Արդարեւ, եթէ իմաստութիւնը քեզ մօտ կանչես եւ ձայնդ մտքի հանճարին ուղղես, փնտռես այն ընտիր արծաթի նման եւ ինչպէս գանձ որոնես այն, այն ժամանակ կը հասկանաս Տիրոջ երկիւղը եւ դու կը գտնես Աստծու գիտութիւնը։ Տէրն է տալիս իմաստութիւնը, եւ նրանից են բխում գիտութիւնն ու հանճարը։ Նա է արդարների համար փրկութիւն վերապահում եւ հովանի լինում նրանց ընթացքին։ Նա է պահպանում արդարների ճանապարհը եւ հաստատ դարձնում իրենից երկիւղ կրողների ուղին։